2016 թվականի մարտից հունիս ամիսներին Cafesjian արվեստի կենտրոնում անցկացվում էր Գարնանային Կարնավալ կրթական ծրագիրը, հիմնված Ռոբերտ Էլիբեկյան արտացոլումներ ցուցադրության վրա։ Ծրագիրը նախատեսված էր երկու տարբեր տարիքային խմբերի դպրոցականների համար։ Ծրագրի առաջին մասում մասնակիցները շրջայցի միջոցով ծանոթանում են արվեստագետ Ռոբերտ Էլիբեկյանի ստեղծագործություններին։ Ծրագրի երկրորդ մասը շարունակվում է կենտրոնի ստեղծագործական սրահում։ 7-ից 13 տարեկան մասնակիցները, նախքան ստեղծագործական մասնակցելը, դիտում են տեսանյութ, նկարչի բեմանկարչական աշխատանքների և թատերական ներկայացումների հերոսների մասին։ Ծրագրի ստեղծագործական մասում փոքրիկ մասնակիցներն ստեղծում են բեմական պարագաներ, դեկորատիվ գլխարկներ, դիմակներ, հովհարներ, իսկ պատանի մասնակիցները բեմական կերպարների մոդելներ։ Չորս տարեկանից բարձր պատանիներին առաջարկվում է տեսանյութ, երբ արվեստում Թիֆլիսյան դպրոցի վերջինիս պատմական ու ոճական առանձնահատկությունների և այս համատեքստում Ռոբերտ Էլիբեկյանի արվեստի դերի մասին։ Հայկական նախաձեռնության շրջանակներում կենտրոնը սերտորեն համագործակցել է արվեստագետի Ռոբերտ Էլիբեկյանի հետ, ում անմիջական մասնակցությամբ մշակվել են ծրագրի կարևոր ստեղծագործական մոտեցումները։